Mengele Rumeng, բայց ես երևի վերջին անգամ եմ խոսում, դա բարեկիր մարդու վարվելաձև չէ, մեռնողի կամ մահացածի մահախոսական մի քանի անգամ կարդալը։ Դրա համար այս ընտրությունները պարզ կբացատրեմ, ինչ է դրա հետևում թաքնված, ինչ են ցանկանում կատարել, և այդպիսով մի գուցե սա լինի վերջինը, բայց ռուսերեն և պարիսպների մասին դեռ պետք է խոսվի, որպիսի կոնե մահից առաջ իմանաք իրականում ով է եղել և ինչ է ձեզ հետ կատարվում։ Անգլիայի կամակատարը, որը հրահանգ է ստանում Մասադից, Մասադը գտնվում է հիմնականում Երևանի կենտրոնում գտնվող Մարիոտ հյուրանոցում, այնտեղից այս կիսախելագար և կիսագրագետ, կիսահայ և միևնույն ժամանակ լպրծում կենտանին, փայլուն կատարում է հրահանգը, լինելով բոլոր ժամանակների այս սովետական հանրապետություն միության կայքայվելուց հետո Հայաստանի միանձնյալ տերը։ Եվ ինչ է ցանկանում այժմ կատարել։ Առաջին փուլում նա կտրեց ծառը, այսինքն տնտեսությունը, երբ որ ոչնչացնում է հիմնարկները, կտրում է ծառը, և ծառը գցեց ցած։ Դրանից հետո նա այդ ամենը կատարելով շատ լկտի, շատ ոչ մարդկային օրենքներին վայել ձևով, դրանից հետո պետությունը այդ ծառը հանձնեց մեկ այլ ուրիշի։ Ինչու եմ անդադ շեշտում, որ սա է այս տականքն է գլխավոր հերոսը, այս ամենի, քանի որ նրան են Անգլիայի կողմից տրվում հրահանգները, բայց Անգլիան լայեղ չի անում, որպիսի հրահանգները տրվի իր կողմից, դրա համար նա հրահանգները ստանում է երրորդ կարգի երկրի, Անգլիայի համեմատ երրորդ կարգի երկրի, երկրորդ կարգ կլիներ Շվեդիայից եթե ստանար կամ Նորվեգիայից ստանար, իսկ Ռուսաստան, Թուրքիա, Իսրայել, դրանք երրորդ կարգի երկրեր են Անգլիայի համար, երրորդ կարգի երկրից է ստանում հրահանգ, ինչպես ոչնչացնել Հայաստանը։ Կրկնություն չլինի ասել, որը նախորդ ֆիլմերում ասվել է և ասել եմ, ով է ինքը ինչեր է կատարել, և ծառի կտրել է, ինձ թվում է բոլորիդ էլ հասկանալ է, եթե գյուղացին կով չունի, հողամաս չունի կամ հողամասը քարքարոտ է և հնարավոր չէ այնտեղ բան ցանել, գյուղացին սովամահության է մատնում, նույնը պետությունը, երբ որ գործարաններ, ֆաբրիկաներ չունի, այդ պետությունը ոչնչանում է։ Որից հետո նա պետությունը հանձնեց Բաքվի ԿԳԲ-ի գործակալ Ռոբերտ Քոչարյան կոչվող Ռոբերտ Ումուդովին։ Ադրբեջանի համար նա միշտ հանդիսանում է իրենց Ումուդովը, և դրա համար նրան անվանում են Ումուդով Ադրբեջանը։ Եվ սա ինչ կատարեց։ Հայաստանի եղածը բոլորը վաճառեց Ռուսաստանին, սեփականաշնորեց իր անունով բոլորը, տարբեր մարդկանց անուններով, Լևոնի փայը, Արուծի փայը տալով Լևոնին, նույնիսկ Արցախյան այս վերջի պատերազմի ժամանակ նրա օբեկտների վրա ոչ մի, նույնիսկ կարելի ասել ռագատկով քար չի գցվել, իսկ ամբողջ Արցախը ավերվել է։ Այս գործակալը նույնպես իր այդ թվականներին, ոչնչացնելով բազմաթիվ հայերի, ինչպես նաև Լևոնը, կառավարությունը հանձնեց մեկ այլ ուրիշի, հանձնեց Սերժ Նարիմանովին, նարկոբիզնեսի աղվեսը, որը Հայաստանը Զանգեզուրով բացեց նրա համար, որպիսի մեծ գումարներ աշխատեն,
Եվ այդ մեծ գումարները տեղադրվեց Արտասամանյան օֆշորային միություններում։ Իմիջալոց Ռիտա Սարգսյանի աճյունը, գերեզմանը լուսանկարվել է ռենգենյան և տարբեր տիպի ուտրաձայն և այլն ձեզ համար ոչ հայտնի ձևերով, նույնիսկ լազերային, նույնիսկ իջեցվել է փոքր կամերա, ի ուրախություն հայ ժողովրդի Ռիտա Սարգսյանը համբարձվել է, այնտեղ Ռիտա Սարգսյան չկա։ Միգուցե Ռիտա Սարգսյանին փնտրեք Բադեն-Բադենում, ինչպես Քրիստոսը հարություն առավ և գնաց Հնդկաստան քրիստոնեություն քարոզելու, այնպես էլ Ռիտա Սարգսյանը անհետացել է գերեզմանից։ Եվ այս սրիկան փեսամիշիկին է փորձում առաջ քաշել այս վերջի խաղում։ Վերջի խաղի իմաստը, որ բացատրեմ, կհասկանաք ինչու Լևոն Տեր Պետրոսյան կոչված տականքը ասեց, բացի այս չորսիցս պետք է ընտրվի այլ մարդ, այս չորսս իրավունք չունենք ընտրվելու։ Սա ոչ թե նա լավություն է անում հայ ազգին, այլ լավություն է անում հենց այդ չորսին, քանի որ 16-24 տեղանոց 16 ինքնաթիռներ է գնվել, որը պավում է, հարգ եղած դեպքում 16 ընտանիք, միգուցե և ավելին, Հայաստանից կմեկնեն, իսկ մնացածին կտրվի փուրը, որը կատարվել է Լևոն Տեր Պետրոսյանի տղայի Դավթի հիմնարկների օգնությամբ, այդ ինքնաթիռները կհայտնվեն Հայաստանում վերջին պահին։ Սերժ Նարիմանովը փայլուն ձևով կառավարությունը հանձնելով Նիկոլին և Աննային, հիմնականում Աննան է այստեղ ղեկավարը, ձեր հարցին մի անգամից պատասխանեմ, ինչու են բոլորը սև շրջանակի մեջ վերցրած, որովհետև բոլորին էլ սպասում են նույն ճակատագիրը, եթե ոչ հայերի կողմից, ապա նրանց տերերը անմիջապես նրանց կվերացնեն հետքերը կորցնելու համար։ Կրկնություն չլինի ասել, ինչպես սրանց տերերը կատարում են, կարող են կատարել, օրինակ Աննան տուն է գնել Կանադայում, Կանադայում արդեն նրանց մորթել, մի հայ էլ ասել, որ գնա այնտեղ այդ ամենը կատարի, հայը հենց գնա բարթեն հայի վրա, հային դարձնեն, հետո հերոս ազատեն, որ իրենց երկիրն է քայքայել, ինչպես նաև 15 թվականի այդ ոչրագործության հերոսներին դուք անվանում եք հերոսներ, նույնն էլ այստեղ կկատարվի հետքերը կորցնելու համար, դրա համար սրանք բոլորը սև շրջանակի մեջ են վերցրած, բայց այս չորս խաղը խաղացվեց, առաջի խաղը գիտեք ծառը կտրվեց, երկրորդում ծառի ճյուղերն էին կտրում, երրորդում արդեն ծառի արմատների արդեն վերջին փշրանքները հավաքում տանում, չորրորդ փուլում դրսից գումարներ էր որսում Նիկոլ Փաշինյանը, քանի որ Ալիևին էր վաճառում ամբողջը, ինչ կար չկար, մնաց 5-րդ նախագահը կամ Հայաստանի ղեկավարը, ինչ է սա կատարելու, ինչ է Լևոնի հրահանգվել և ինչ է վերջում կատարվելու, ես խոսում եմ շատ պարզ լեզվով, բարդ բարեր չեմ օգտագործում, շատ չեմ ձգում երկարացնում, շատ կարճ բացատրում եմ այս ամենը, ով է լինելու 5-րդը և ինչ հրահանգներ է կատարելու 5-րդը։ Դրա համար եթե դուք ուշադիր, նորից կրկնություն չլինի ասելը, լսեիք Լևոնի ասածը, մենք չորսս պետք է հրաժարվենք լինել Հայաստանի ղեկավար, պետք է ընտրվի նոր մարդ, այդ նոր մարդը կարող է ընտրվել սրանցից կամ ինչ-որ որևէ մեկը, որը նույնպես
այս շրջանակների մեջ է, վերջերս սկսել է շատ խոսել, բացի Դոդի Գագոյից, ինչու համար, և ինչ նպատակ ունի սրանց այս պատրաստված, տարիների ընթացքում պատրաստված իրենց նոր սերնդի ոչրագործներին նշանակել Հայաստանի ղեկավար. Վարդան Ղուկասյան, այս երիտասարդը սկսում է խոսել հարուստների կամ գործ ունեցողների մասին, նրանց քննադատելով, արդեն հասնելով նրանց ինտիմի, ոչ թե միայն ինտիմին, այլ անցնելով բոլոր սամանները. Ինչ վերաբերվում է Շանթ Հարությունյանին և մյուս այնտեղ Ամերիկայից կբերեն նաև այն մյուս երիտասարդին կամ կան Հայաստանում նաև մի 8 հոգի սրանց նմանները, ինչ արեց Շանթը և ինչով է հայտնի Շանթը, վերցրեց մասկեն հակավ, վերցրեց փայտը, սկսեց այստեղ այնտեղ հարվածել, դեռ երկու հարված չէր կատարել, բռնեցին, փակեցին, թե փակել էին, թե տանն էր լինում, գնում էր այնտեղ կամ այնտեղ լավ էր զգում, գումար էր ստանում դրա դիմաց, և այդպիսով սրանց պատրաստել է Լևոնը նրա համար, որպեսզի կատարեն, և սրանց նմաններին 5-րդ էտապը. Որն է 5-րդ էտապի նպատակը և ինչը շուտապույտ ընտրություններ կատարվում. Շուտապույտ ընտրություններ կատարվում է մի պատճառով, քանի որ Նիկոլը պարտվել է, սրանց հետո ամեն ինչ գցելու է Նիկոլի վրա, բայց բացի դա Աննա Հակոբյանը վերցրել էր միայն մեկ պարտականություն, Արցախը հանձնել 300 միլիոնի դիմաց, և դրանից հետո իրենք լիկվիդանում են, դրանից հետո իրենք անելիք չունեն, դրա համար Նիկոլ Փաշինյանը, երբ որ ժողովրդի ցանկալի արտահայտություններն էր արտասանում, որ մինչև վերջին կոպեկը հետ ենք բերելու, բոլորին ասֆալտին ենք փռելու, նա դա չկատարեց այն պատճառով, քանի որ ինքը գիտեր, որ դրանք իրեն կվերացնեն, և ինքը իրավունք էլ չունի դա կատարելու, դրա համար Նիկոլն ու Աննան կատարելով իրենց ոչրագործությունը Լևոնի հրահանգով, նրանք կմեկնեն Հայաստանից իբր նրանց ապահովությունը ապահովելու համար, բայց իրավունք չունի Նիկոլը մեկնել, քանի որ 10 տարի պետք է բնակվի Հայաստանում, բայց կմեկնի, որպիսի հայերը Հայաստանում չվերացնեն, առանց այն էլ 2021-22 թվականներին այն ինչ որ նախատեսվել է Անգլիան և կատարում է Լևոնը այդ հրահանգները, ինչ է կատարվելու։ Ինչպես նշում է այս երիտասարդը, որը հին ոստիկան է, ինչ է կատարելու։ Հարուսներին բանտեր են նետելու, հարստությունը լիկվիդացնելու են, այսինքը բացատրեմ մեկ օրինակով, որպեսզի հասկանալի լինի ձեզ, Դոդի Գագոյի ունեցածը կամ հիմնարկությունների 80% կամ 90% Լևոնինն է, 20% կամ 10% իրենն է, Լևոնի փայը մնում է, Գագոյի փայը վերցնում է նորից տալիս Լևոնին, դրա դիմաց իրենք օրինակի համար Գագոն իր փայում ունի 10 միլիոն, 8-ը տալիս են Լևոնին, 2 միլիոնը մնում է այս նոր ղեկավարներին, և Գագիկ Ծառուկյան կոչված Դոդի Գագոյին Բերդում վերացնում են, նույն այդպես կա Լվիկ և այլն և այլն, և դրսի հայեր կան մի քանի հատ, բոլորին բերում են ներս և բոլորին վերացնում, այսինքն հայերին թողնում են միայն աղքատներին, իսկ նրանք, որոնք աղքատների գումարները տվել են Լևոնին մի փոքր լափաբաշնից իրենք էլ վերցրել են, նրանց բոլորին լիկվիդացնում են, հայերը դառնում են Հայաստանում ընչազուրկ, ստեղծելու են կեղծ օրենքների երկիր, ժողովուրդը ցնծության մեջ է լինելու 21 թվականի 2-րդ և 4-րդ կվարտալներին, դրանից հետո 22 թվականին կլինի Հայաստանի վերջը, լիկվիդացնելու են բազմաթիվ նվիրյալ պաշտոնյաների, զինվորականների, քաղաքական գործիչների և այլն, որոնք իրականում հայ են
և նվիրված են հայ ազգին, ձերքերը կամ լեզուները կապված է, այդ ժամանակ կարող էին նրանք այս 5-րդ կառավարության ժամանակ կբորբոքվե և նրանց բոլորին նույնպես կլիկվիդացնեն։ Ինչպես կատարեցին թուրքերը 15 թվականին, այդ նույնը կատարվելու է նույնը Հայաստանում 21-22 թվականներին։ Թողնել բերդերից դուրս Հայաստանի Հանրապետության աղպակույտը, նրանք, ովքեր որ 1000-10000 դրամով ծափ են տալիս կամ այս այն կոմը վազզում և անընչունակներին։ Հարուսների հիմնարկները փակելու են, ազգին թողնել առանց լումայի, որոնք միայն ծնվում են Հայաստանում եղած գումարով, աշխատելով տարբեր տեղեր մի փոր հաց աշխատելու համար, խոշոր արտագաղթ է լինելու հատկապես Ռուսաստան։ Թուրքին են հանձնելու Հայաստանի Հանրապետությունը և մնացածին կոտորել թուրքի ձեռքով։ Ահա այն ամենը, ինչ անգլիացիք նախատեսել էին սովետական միության փլուզումից հետո, որը կատարում են Լևոն Տեր-Պետրոսյան կոչվածի ձեռքով, վերացնում Հայաստանը, լիկվիդացնում աշխարհի երեսից այդ վերջին հայկական օղակտորը և ինչն է պատճառը, որ դա կատարում են։ Քանի որ նոր տեխնոլոգիայի, նանոտեխնոլոգիայի և այլ առաջընթացների ժամանակ հայերը կարող են աննախադեպ ինչ-որ բան ստեղծել, Հայաստանն վերացնում են այդ ամենը, իսկ մնացած երկրներում, որտեղ կաշխատեն հայ գիտնականներ, տեխնիկական աշխատողներ, ապա նրանք կլինեն սկողության տակ և այդ ամբողջ գյուտերը և ամեն ինչը կանցնի Անգլիային, իսկ Հայաստանում կարող էին ստեղծել այն, ինչը նաև մենք ունենք, երկիր մոլորակը վերացնել, ստեղծել մի թրջող սարկ, որը աուս սարսափի մեջ կթողնի, որը մենք դեռ չունենք, քանի որ կոմպյուտեր չունենք նորմալ, նման բաներ ստեղծել և այլն։ Դրա համար Հայաստանը վերացնում են աշխարհի երեսից, ինչպես նախորդ ֆիլմում նշեցի, 7 միլիարդ երկրագնդում 2 միլիոնանոց երկիրը շախմատի գծով խմբակային 6 հոգին դառնում են աշխարհի չեմպիոն։ Եվ դա արդեն խոսում է լուրջ ազգի մասին։ Դրա համար ազգին Լևոնի ձեռքով և մյուս այս բոլոր սրիկաների և 5-րդ ղեկավարները, որոնք կգան այդ սրիկաների ձեռքով կոչնչացնեն, հայերը կուրախանան, որ հարուսներին լիկվիդացնում են, բայց այդ հարուսները իրենց ավելի են ձեռք տալիս, քանի որ նրանք աշխատում են այդ հարուսների հիմնարկներում, իսկ այդ հարուսների հիմնարկները հիմնականում պատկանում է Լևոն Տեր-Պետրոսյան, 50%-ից ավելին Ռոբերտ Քոչարյան, մի 30%, մի 20% էլ Սերժ Նարիմանովին է և մի 2% սրան նրանը, որոնք մուծվում են Անգլիային տարբեր ճանապարներով, իրենց մնում է առելի գումարներ, ինչպես ասացի ոսկուց հատկապես, և հայ ազգին դարձնում են ոչ միայն աղքատ, այլ դարձնում են ընչազուրկ ամեն ինչից զրկելով։ Հենց սա է լինելու ավարտը 5-րդ սերնդի ղեկավարները, որոնք կգան, հանձինս նաև կարող է լինել ոստիկանապետ կամ սա ինչ-որ պաշտոնների, եթե այլ կուսակցության առաջ բրդեն, բայց հիմնականում կատարելու են նա, ովքեր տվել են արդեն համաձայնություն, որ համաձայն են կատարելու այս ամենը։ Այժմ հարցերի պատասխան, ինչու չեք միացնում կործանման սարքերը։ Կործանման սարքերը նախ դա իմ սեպագանությունը չի, դա հորից ավել մարդկանց կարելի ասել ամագը և աշխատանքի պատասխանն է։ Քվեարկության ժամանակ մենք մի մասը սպարտվել ենք, նրանք ովքեր հաղթել են, նրանք գտնում են, որ կա այլ լուծումներ, իսկ այդ լուծումները ես չեմ կարող ձեզ ասել։ Դրա համար սարքերը չեն միացում երկիր մոլորակը վերացնելու համար։ Ինչ անել։
ինչ անել, հույսը չդնել Քրիստոսի վրա, քանի որ նա մահացած է, եւ դուք էլ գնում եք նրա ճանապարով, դեպի մահ եք գնում։ Եթե ամեն Հայաստանի 100,000 բնակչից մեկը ունենա համարձակություն այս 4 սերնդի գոնե մեկին վերացնելու եւ այդպես շղթայաբար սրանց բոլորին վերացնեք, ապա այլևս չեք ունենա հարց ինչ անել։ Իսկ եթե քանի սրանք կան, պատասխանը ինչպես է։ Լևոնը միամիտ չէր, ոչ էլ Ռոբերտը Սերժը, որ գյուղերից էին բերում ոստիկաններ, քանի որ գյուղի տղաների մեծ մասը բութ արարածներ, նրանք ծառայում են իրենց տերերին, չհասկանալով, որ երկիրը գնում է կործանման իրենք էլ հետ է։ Իրենք նստած ծառի վրա կտրում են այն ծառի ճյուղը, որին նստած են, միայն թե ծառի այն մյուս ճյուղին, որը Լևոնն է կամ Սերժը, ոչինչ չպատահի, իրենք էլ իբր կունենան իրենց աշխատանքը։ Ահա թե ինչն է պատճառը։ Դրա համար ինչ անելու պատասխանը դուք լավ գիտեք։ Գոնե 100,000 հոգուց մեկը, դա լինում են 20 մարդ, 20 հոգի սրանցից վերացրեք, թեկուզ Նիկոլի այդ լակոտ լուկուտների չեք կատարում։ Եվ ինչի եք սպասում, որ դրսից Քրիստոսը պետք է գա ձեզ փրկի, Քրիստոսի փրկությունը դա կլինի, որ ասացի Հայաստանի ճակատագիր է, վերջում ինչ է լինելու։ Ինչպես համախմբվել, սա նույն հարցն է, այս հարցին կարող եմ չպատասխանել, բայց երկու բառով ասեմ։ Կարող եք համախմբվել այն դեպքում, երբ որ կկատարվի առաջին մի քանի գնդակահարությունները ազգադավներին, լրտեսներին եւ այլն։ Այդ դեպքում ազգը իրեն իրեն լավ տղաները, լավ մայրերը, լավ քույրերը կհավաքվեն եւ կհամախմբվի ազգը։ Հույս կա։ Հույս ընդհանրապես դա հիմար բառ է։ Հույս բառը հայերը օգտագործում են միայն քրիստոնեությունից հետո։ Կա միայն նպատակ, կա նպատակ եւ կա միայն կամքի ուշ։ Ուշն է կատարում ամեն ինչ։ Եթե ձեր կամքը ուշ չունի, ապա դուք ոչինչի չեք կարող հասնել։ Պատճառները ինչու է այդպես կատարվելու Հայաստանի հետ, պատճառները ասացի, որպեսզի Հայաստանը վերանա աշխարհի երեսից և ստեղծվի մեծ խալիֆատ, մի կողմը Ռուսաստանը, մյուս կողմում այդ մեծ խալիֆատը, և սկսեն ավելի այլանդակ ձևով նաև եվրոպացիներին ստրկացնել, ոչնչացնել և այլն։ Անգլիային այլևս աշխարհում ազգերի մի մասը հարկավոր չէ, հատկապես հայերը, որոնք աշխարհով մեկ սպրված։ Այսքանը, բայց ինչ անելը մտածեք, մնացածը իրեն կարող է կատարվել։ Այսքան։